Հանրապետությունում մի քանի կոթողներ ստացել են նորահայտ պատմամշակութային հուշարձանի կարգավիճակ։ Փորձագիտական հանձնաժողովի որոշման համար հիմք են հանդիսացել հուշարձանի բնույթը, թվագրությունն ու պատմամշակութային տեսանկյունից տվյալ հուշարձանի արժեքը։ Նորահայտ հուշարձանների ցանկում են հայտնվել Տավուշի մարզում հայտնաբերված նեոլիթյան հնավայրը, Մեղրաշատ գյուղի երկու եկեղեցին ու գերեզմանոցը, Արագածոտնի մարզի Տիրին Կատար հնավայրում գտնվող 12 վիշապաքարերի համալիրն ու Շիրակի մարզի Ջրաձոր գյուղի Ախուրյանի կիրճում հայտնաբերված քարե դռներով քարանձավները։ Մենք ինքներս գոհ ենք մնում, երբ ունենք բացառիկ լավագույն եւ քիչ հանդիպող հուշարձանների։ Վերջի փորձագիտական նիստին մենք ներկայացրեցինք մի քանի այդպիսի հուշարձաններ, մոտ 7-8 հատ։ Բայց դրանցից ամենահետաքրքիրներից մեկը դա Տիրին Կատար հնավայրում Արագածի լանջին հայտնաբերված հուշարձանների համալիրներ, դա ինքը մեծ բան է, հուշարձան համալիր է, որի մեջ ներառված են վիշապաքարեր, բնակատեղի դամբարաններ։ Արագածոտնի մարզի Ավան գյուղից ուղիղ 12 կիլոմետր դեպի հյուսիս Արագածի բարձունքներում Կարմիր Սարի արևմտյան մասում է գտնվում Տիրին Կատար հնավայրը։ Վիշապաքարերից զատ տարածքում կան նաև դամբարաններ, կացարաններ, հայտնաբերվել է նաև խեցեղեն։ Ամենակարևորը վիշապաքարերն են։ Դրանք մոտ 4-ից 5 մետր երկարությամբ մշակված բազալտից, բոլորը բազալտից են, մեծ քարե կոթողներ են, որոնցից 8-ը ցլա պատկեր են, իսկ 4-ը ձկնակերպ են։ Դրանցից մեկը ունի ժառապատկեր, քարայծ է պատկերված վիշապաքարի վրա, բայց տվյալ հնավայրում կան նաև այլ ժառապատկերներ։ Տեղումները հուշարձանի տարածքում սկսվել են դեռևս 2012 թվականին։ Արմեն Ասատյանի խոսքով ուսումնասիրությունները շարունակվելու դեպքում հնարավոր է, որի հայտ գան եւս մի քանի վիշապաքարեր։ Կամ մեզ նոր հայտնաբերված, կամ նախարարության կողմից հանձնարարականների հիման վրա մենք կազմում ենք այդ օբյեկտների վկայագրերը եւ հիմնավոր փաստաթղթերը, որտեղ ներկայացում են այդ օբյեկտները, վկայագրերը, լուսանկարներ, գծագրեր և արժևորում են դրանց արժեքը։ Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի փոխտնօրենը նշում է, որ իրենք հուշարձանների ուսումնասիրություններ կատարում են անընդհատ, բայց այն անհատները, որոնք գտնում են պատմական նմուշներ, եւս կարող են դիմել նախարարությանն ու առաջարկել արժևորել օբյեկտները։ Ասպրոմ Սարատիկյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։